Բարև ձեզ, իմ շատ սիրելի ժողովուրդ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, աշխարհի ամենալավ ժողովուրդ։ Գիտեք ինչքան լավն է, առողջարար։ Խոսելու ենք հոտավետ ոլոռի մասին, որը շատ դրական է ազդում մեր օրգանիզմի վրան։ Այն լինում է իհարկե մի քանի գույնի, այն ունենում է կապույտ, մանուշակագույն, վարդագույն և իհարկե պարունակում է մեծ քանակությամբ սպիտակուցներ, բնական սպիտակուցներ, որի շնորհիվ մենք կարող ենք օգտագործել քաղցած ժամանակ և ուտելով այն հագեցնում է մեր քաղցը։ Օգտագործել կարող եք և աղցանների, և տարբեր ձեր ճաշատեսակների մեջ, բացի այդ այն համարվում է հզոր հակաօքսիդանտ, որը զերծ է պահում նաև քաղցկեղի բջիջների առաջացումը մեր օրգանիզմում։ Այն կարելի է օգտագործել այսպես. մի քանի ճյուղ վերցնում ենք, լցնում եռացող ջրի մեջ 200 գրամ և օգտագործում առավոտյան մեկ բաժակ։ Այնուհետև կարող եք նաև չորացնել, հավաքելով մարգագետիններից, սարալանջերից, ամենուրեք այն գտնվում է մեր տարածաշրջանում, և չորացնելուց հետո պահել ձեր տապ պահոցում։ Իհարկե, տարածեք, խնդրում եմ, այս նյութը, որպեսզի մեր ամբողջ հայ ազգը իմանա, օգտագործի այս հրաշք դեղաբույսը, որը հենց մեր տարածաշրջանում է։ Եղեք առողջ, իմ հրաշք, սիրուն, ընտիր, ջիգարով ազգ։